これで大会のセッションが終わりました。出場者の皆さん、お疲れ様でした。これより審査員による審査が始まります。結果が発表されるまでゲストによる演奏をお楽しみください。Մին ժյուրին կորոշի հաղթողներին, վայելենք մի քանի ակնկալկատարում մեր փառատոնի հյուրերի կողմից։ Մաձը հայլալ դուետնի յորը, գիտանու են սաո նիկյոք, շուրանու հանատո, ծկինո սապակը ոտանոշիմի կդասայ։ Այժմ ողջունենք փառատոնի հատուկ հյուրեր, գիտարիսներ, Տիգրան և Վարդան Թադևոսյաններին, որոնք մեզ համար կկատարեն ներկայացնեն կոտրածի ծաղիկներ և Լուսնի Անապատը ստեղծագործությունները։ Հիմա որեք, հայլա ու դու ենց։